Բարեկամներ, Մոսկվայում ես ներկա եղա մի հեռախոսային խոսակցության։ Մի կովկասցի էր, խոսում էր հեռախոսով իր կնոջ հետ, ես նա խոսակցությունից հասկացա, որ ինքը ազգությամբ կամ Չեչեն, Ինգուշ, Կարաչայ, Դաղստանցի, չգիտեմ, ինչևից է Կովկասի ազգության ներկայացուցիչ էր, ամուսնացած էր Մոսկվայում ռուս աղջկայի հետ, ապրում էր այնտեղ, ինչ որ բան էր ուզում գնել իր կնոջ համար, և հիմա դուք հասկանեք, թե ինչ էր ուզում գնել, նա ուզում էր գնել կնոջ համար ռուսերին գալի սուգուբը, ոնց կլինի սուգուբը, հատկապես կանացի ներքին ազգիստ, հիմա դուք պատկերացնեք, թե ինչ էր ուզում գնել իր կնոջ համար, նա վերցրեց հեռախոսափողը և այսպես զանգեց իր կնոջը. Алло, Маша, привет, это я. Откуда звоню? Из универмага. Слушай, здесь такое положение получилось, не знаю, как тебе сказать. Здесь продают в универмаге французский женский дефицит. Не могу сказать, тут народу много ходят, неудобно. Ах, дура ты, дура, сколько раз сказал, учи наши языки. Сейчас два слова сказал, парила бы. Ах, Маша, слушай, Маша, чисто женская вещь, вот угадай. Нет ни кастрюля. Нет, Маша, одежда, одежда из одежды. Нет ни пальто. Глубже туда, внутрь, под пальто. Нет. Вот, Маша, представь себе, в чем ты по улицам не пойдешь, а по пляжу можно. В шлепанцах. Маша, ты по пляжу ходишь, а в одних шлепанцах на тебя больше ничего нету. Нет, ни соломы, ни шляпа. А слушай, Маша, тут как будто две шляпы вместе. Представь себе, два пловца в бассейне плывут рядом. Нет, не обгоняют рядом, параллельно плывут. Вот если ты сверху посмотришь, что тебе напоминает? Победила дружба? Маша, ты тупой, родилась тупой, помрешь. Маша, слушай, помнишь, три дня тому назад мы с тобой ходили в Третьяковской галерее? Помнишь, там картина висела? Текстильная Мадонна. Помнишь? Молодец. Вот помнишь, у этой женщины ребенок в руках? Вот этот ребенок у матери. Что сосал? Вообще ребенок у матери что сосет? Какие деньги? Маша, ты тупой? Слушай, Маша, ты в колхозе когда-нибудь была? Да. Молодец. Корову видала? Му. Корову. Му. Корову, Маша. Молодец. Откуда у коровы берем молоко? Молодец. Тебе поняла, что я хочу купить? Маша, при чем тут доильный аппарат? Маша, ты тупой, родилась тупой, помнешь? Помнишь, Маша, утром ты ходила на работу. Что мне просила? Застегни, дорогой, вот здесь. Помнишь, что я так застегнул? Что? Степан Петрович на работе расстегнуть не смог. Какой портфель? Маша, ты тупой, не хочешь и не надо. Я сам куплю, сделаю пополам
Сделаю для себя узбекский тубидейка и сам носить буду. Все! Забаранцы, бац, вахаться, бабаранцы, не римасы, нет, анекдот подмет. Есть ноль на сети, это анекдот из тех. Мы не переучимся. Урема... Абаранцин гадаса Ереван, хета гэном, кинасма ишгар Ереваном. Астуаем, адасма с Ереванцик савешин. Асва фанц. Асма тэнц. Гнацел ем автокаян, автобус ем узум нестем. Кармир автобуса, вэрэне гэдаца спитак. Зарманалу банац. Մի դեպք եմ ուզում հիշեցնել, ես 84 թվականին Կիրովականում նկարահանում էի և Արարատ թիմը եկավ Կիրովական, վետերանները, ես էլ դե որպես ընկերներ մտանք ստադիոն, ընդեղ բերաշկի ծախող մի հատ կին կար, նայեց ինձ, ես էս Սերգեյ Գողքը կանգնացեի, ասեց, «Տղա ջան, դու ես ֆուտբոլիստ»։ Ասեց, «Այո»։ Ասեց, «Անոմը ինչա»։ Ասի, «Ռազմիկ»։ Դե, երևի զգաց, որ ռազմիկ ֆուտբոլիստ չկա, ասեց, «Ազգանոմը»։ Սերգեյին նայեց, ասի, «Բանդարենկո»։ Եվ շատ հետաքրքիր բան եղավ, ես կինս ասեց, «Վայ, Սերգեյ ջան, դու ես»։ Բարեկամներ, քանի որ իմ ընկերությունն էլ այստեղ, ես ինչպես հասկացա Դալիճի կեսը իմ լավ ընկերներն են, Գյուրիկ Վարդայանն էլ նոր ելույթ ունեցավ, գիտեք, որ ես Լենականյան Գյումրվա հումորների խելառն եմ, շատ եմ սիրում այդ ժողովրդին, ես հումորի համար մի փոքրիկ էքսպրոմ, ուրեմն Գյումրի քաղաքում նոր հեռուստատեսություն է բացվել, դե պատկերացրեք, Գյումրի քաղաքում հեռուստատեսությամբ անգլերեն դասի ժամընթաց է, մոտավորապես այսպես ես, թուն կարճ, շատ կարճ, ուզում են ներկայացնել, բարի երկու սիրելի բարեկամներ, սկսում են մենք Գյումրի քաղաքի անգլերենի հերթական դասընթացը, ինչպես ինձ ճանաչում եք, ես Վարդան Վարդանյանն եմ, այսօր մեր անգլերենի դասընթացի հերթական թեման է քինայի հետքերը, որ երբ որ թարգմանում ենք անգլերենով կնշանակի, հայերենով երբ որ թարգմանում ենք կնշանակի, անցյուք կնամ ինչ որ մեր բանով օգտակար եղնեմ ձեզի։ Yes, of course, երբ որ թարգմանում ենք հայերենով, ես էլ կնշանակի, այո, եթե ժամանակ ունեք կրնակ, ինչ որ մեր բանով օգտակար եղնեք ձեզի։ Դե քանի որ ես աբարանցի եմ, ես ինքս աբարանցի եմ, ծագումով, բնույթով, Արորյայով, իա, ես տխրեցիք, մի երկու աբարանյան հումորներ, դու գիտեք հիմա Երևանում, Հայաստանում շատ է շոջում աբարանյան հումորները, ամենա վերջիններից, որը որ ես բերել եմ, ամենա հաջողվածներից, Հայաստանից ուզում եմ ձեզ ներկայացնել, դե ես կոպիտ ասած վիզ եմ վեստում, որ ես աբարանցի եմ, ու ինչ-որ մեր, ասմեմ եշ, ինչ-որ Հազ այշը դրես, դես բարում է ատավանում։ Ուրեմ մի փոքիկ հումոր, որով որ շատ եմ սիրել, աբարանյան հումոր է, ուզում են ձեզ ներկայացնել, ինապլանիտյանները, այդ մոլորակայները գալիս են աբարան, 10 աբարանցիներ պետք է տանեն Մարս, Մարս մոլորակ, Արբանյակը հիշում է աբարան, աբարանցիները շարված, մոտերում են, ասում են, բայց ընկերջան, պետք է մի քանի հարցեր տանք, մինիմում հարցեր, որպեսզի գոնես գանք, էլի մինիմում ունեց ուղեղների հետ աշխատում է, թե չէ, նոր տանենք, էլի Մարս, հա, ասում են, հարց չկա, ընկերջան, Արբանյակը խոտված կանգնած սպասում է, մոտենում, հարցնում են, երկու անգամ երկու, ասում է, չորս, դու նստի, երեքին գումարած մեկ, ասում է, չորս, դու էլ նստի, հինգի ցանած մեկ, չորս, դու էլ նստի, երկուսին գումարած հինգ, յոթ, դու էլ նստի, յոթի ցանած երեք, չորս, դու էլ նստի, մյուսին ամոտրում, 15-ին գումարած 25, ադեմտների չկա տանելու մի տարեք, էլ ինչ եք ստտից հարցի տանել։ Շնակացում, չեր ծապարություն է, ոչ։ Աբարանցին գնում անգիրոշտում, աբարանցին գնում անգիրոշտում, տեսնում է երեխաները տխուր, ձիվարը վրա նստած են, ասում է,
Ճաճուժը ես ինչի տելևիզորը չեք միացնում։ Երեխեքն ասում են պապան մեռ է։ Վայ, որ պապան մեռ է ուրիշ մարդ միացնելու ձևը չգիտի։ Շնորհակալություն, ասպետ ջան։ Բարեկամներ, ես չգիտեմ ուրախությունից է, թե ինչից է։ Ես ռազմիկի հետ ունեցել եմ իմ պատանեկությունը և այսօր բերմյու արդակում կարդակում ծափարություն է, թե պրաշտած ես ուրում է։ Կապված ռազմիկի հետ շատ հուշեր ունեմ, ես ուզում եմ մեջ բերել իմ պատանեկությունը ռազմիկի հետ անցկացած օրերս։ Հա, մի օր հիշեցի, ռազմիկի հետ Ամերիկայում ենք, դե նոր ենք եկել աշխատանքի պրոբլեմներ, բան իրար վրա ասած խոխմեկ անելու յոլա ենք գնում, մի օր ռազմիկին ասի, ռազմիկ ջան, շատ չտխրես, մի հատ ուժեղ գործ եմ ճարել քո համար, ասեց ինչ գործ, ասի, արի, ժամական $16, ասեց լավերի վաղ խոխմա ես անում, ասի շուտ հելար, վերկացա ռեկամենդում ուրախացած, որ վաղը իր համար գործաճարի, ասի ռաժան աերոպորտում այդ LAX ունապետկանը, ասեց լավերի վաղ հաղը, լուբ է գործ մին է տան վարցվը, ասի ռազմիկ ճան, բայց կանիս հանգիս գործ այլի, ասեց հա սպանիր ինչ պտանում, ասի ես գնում ես աերոպորտ 8 ժամ, աշխատում գալց է, ժամը 10, ատե մորդեցիր, ասա հա, ասում էլ եմ համաձայնում, ասի ռազմիկ ճան, գնաս մինակ ինչ պատվածի չանես, էլ ինգ ես տղեք են, ասի անպայման նամուսով աշխատ, դե մորդիր, ասա ինչ պտանում, ասի ես, ամեն մի թռող սամանիկ է, հետևից մի վետրով ջուր պտի շպում։